Երեք այսօր վաղը ամեն մի հարցուն իմ մեկ պատասխան։ Գրիպային իրավիճակը այս օրերին անցել է եւ ավելի ակերջ եւ ավելի առույգ արագ կպատասխանեմ այն ամենին, որը ձեզ հայերիս այսօր անհրաժեշտ է եւ մեկ փորձի այն փոքրիկ ասացներով կամ ինչ-որ մեկի խոստումներով մխիթարվել։ Ընդհանրապես տեզերքում եւ երկիր մոլորակում միակ բանը, որ քեզ իրավունք է տալիս, դա ուժն է։ Դա ուժն է եւ միայն ուժը։ Այս հոշոտվող աշխարում ոչ մի անգամ ոչ մի բանի չես կարող հասնել։ Ինչ տարբերություն սրաստրուկից դառնալ նրա ստրուկը եւ ուրախանալ, որ դարձել ես ավելի լավի ստրուկ։ Ստրուկը մնում է ստրուկ։ Հայը 3 միլիոն տարի աշխարհին տիրելուց հետո, քրիստոնեությունը ընդունելուց հետո ընդունեց իր ուղեղում ստրկությունը։ Ընդունեց իր ուղեղում ստրկությունը եւ իբր Մեսրոբ Մաշտոցը ստեղծելով հայերեն տառերը եւ արդեն Աստվածաշունչը հայերեն գրելով, հայերը սկսեցին աղոթել թուրքերի համար, որ թուրքերը լինեն բարի, թուրքերը դառնան լավ մարդ, իսկ թուրքերը մորթելով հայերին հայի էթնիկ հողից դուրս վռնդեցին, այսօր մնացել ենք մի քարակույտի վրա, որը միայն գերեզմանատեղի է նման, եւ ցանկություն էլ չունեն գոնե դա պաշտպանելու, այլ մեր ցանկությունը միայն, որ ազերու հետ լավ լինենք, իսկ ազերի գիտեք ինչ է նշանակում, դա միևնույն է, որ թղթից սարքած ինչ-որ մի ռոբոտ բերեն եւ նրան սկսես գրկախառնվելը ասել, որ նրա հետ համերաշ կապրես։ Հայի համար այս ամենը ինչ տեղի ունեցավ ԽՍՀՄ-ի քանդվելուց հետո, դա խայտառակության եւ անբարոյականության ամենաբարձր գագաթնակետն է։ Անբարոյականությունը եւ խայտառակությունը, աղքատությունն ու ստրկությունը մցրեց ձեր մեջ Լևոն Տեր-Պետրոսյանը, որից հետո Ալբանացին, որից հետո Նարիմանովը եւ այսօր էլ խեղկատակ ոչիլների մեջ տարապող խեղկատակ Նիկոլը ծիծաղում է մի ամբողջ ազգի վրա, Արարիչ ազգի վրա։ Սուտը ալբանացին խոսեց եւ ինքն է հրավիրել ժուրնալիստների, խոսեց իրեն արդարացնելու համար։ Գիտեք, այստեղ ինչ եմ ուզում ասած լինեմ, միշտ ասել եմ եւ ասում եմ, հիմարը չի կարող խոսքի տակից դուրս գալ, նույնիսկ անգլիացիք այդքան ստերը հորինելով աշխարում, բայց կան խելացի մարդիկ, որ հասկացել են, որ հայն է աշխարհի արարիչը, իսկ իրենք խափում են աշխարհին։ Այսօր էլ այս ողորմելի ալբանացին, որը մեծ ու փոքր սանդալներով 4 ռուբլիանոց ճխտոտված վերնաշապիկով Հայաստան էր եկել, հայերեն խոսել էլ չգիտեր, իրականում ազգությամբ ազերի, եւ փորձում է ասուլիսում իրեն արդարեցնել, որ իրեն նման հրեշտակ կյանքում չկա, եւ այդպիսով այս տականքը իրեն ավելի շատ խրեց ցեխի մեջ եւ հայերին ստիպեց ինքը իր արդարացումով հասկանալ տալու, որ հենց ինքը դրա ջատագողներից մեկն է, մեղրին որ բացվի, մեղրին տրվի թուրքերին, ազերիներին ճանապար եւ այլ հարցեր, Արցախի հարցի վերաբերյալ ամենաշատ Լևոնից հետո սրիկայություններ կատարողներից մեկը ինքն է։ Այս է ճշմարտությունը։ Սուտը որքան էլ փորձի խոսել, սուտ կարող եմ խոսել ես, կարող եմ ձեզ 1000 անգամ խափել, այդ խափածս հետո ապացուցել, որ դա սուտ էր, նորից խափել,
Բայց այս մակարդակը ունեցող տականքը, որի ուղեղը դատարկ է, նա միայն լրտես է, տականք լրտես, ինչ են ընտրում նման մարդկանց, ընտրում են նրա համար, որպեսզի նա ավելի լավ կատարի, իսկ նրան միակ օրվա և ընդհանրապես կյանքի նպատակն է ստացավ հրահանգը, հրահանգը կատարի, ինչ գնով էլ լինի, հրահանգը կատարի տերերի հրահանգն է, և այսպիսին չի կարող մտածել բարձր մակարդակի մտածելակերպ ունենալ, կամ այնպես խոսել, որպեսի իր ասած սուտը չհասկացվի։ Եվ հիմա հարց կտաք, ինչի չեմ ձեզ խափում։ Գիտեք ինչի չեմ խափում։ Մեկ պատճառով, քանի որ ես կամաչեմ, նորից եմ կրկնում, կամաչեմ, որ նորից ասեմ, որ Արտասամանյան փոստում այս գումարը ուղարկեք Ռուսաստանի հետամնաց նահանգ Արմենիային կամ Թուրքիայի ավելի անպատվաբեր Վիլայետ Արմենիստանին, պատիվը և հայի պատիվը մեր աստվածների, մեր նախնիների հիշատակը և մեր էթնիկողը ինձ թույլ չի տալիս ձեզ խափելու, հասկացեք, մենք պետք է ամենադաժան ճշմարտությանը նույնպես նայենք սառնասրտորեն բաց աչքերով և դրանից չվախենանք, միայն դրա ժամանակ կամ դրանից առաջ կատարենք հաշվարկ, ինչպես դուրս գանք դրանից։ Կյանքում ամեն ինչ կախված է թվերից, ինչպես ես դա հաշվում, որը որտեղ ես տեղադրում և գտնում ես ճշմարիտ միակ պատասխանը։ Իսկ էմոցիաներով դու կարող ես այս տականքին լսել և ասել այն էմոցիաներով տրվասները, որոնք կիսատ պրատ լսում են, և հետագայում ձերքները դնեն սրտերին, որ քոչվորի նման լավ մարդ չի եղել Հայաստանում։ Ես չեմ մեղադրում այսօրվա Հայաստանա բնիկների մեծ մասին, քանի որ Լևոնին նստելու ժամանակ հայ մնացել էին Կարեն Դեմիրճյանը, Աշոտ Մանուչարյան, Վազգեն Սարգսյան և մի քանիսը, բոլորի անունները չտան, որոնց գնդակահարեցին, և մի մասին էլ վրնդեցին, որպեսի միայն թուրքաջհուդները նստեն հայոց գահին։ Իսկ թուրքաջհուդներին հայրից պաշտպանում էին Հայաստանի ԱԱՑ-ն մինչ օրս, Հայաստանի ոստիկանությունը և Հայաստանի բոլոր ուժային կառույցները։ Այդ մասին նույնպես կխոսենք։ Իրականը Հայաստանի ազատագրական հայ գաղտնի բանակ։ Եվ այս քարտեզը, նրանք ոչ միայն նրանց ոչինչ ասել են թուրքերին, նրանց պարագլուխներին, հենց այս նկարը Կարսից փախած իմ հարևանը առաջի անգամ ինձ ցուցադրեց, ասացի, բայց որն է սրա Հայաստանը, ասեց, արի կալկայի վրա սահանենք, հետագայում Հայաստանի քարտեզը և տեղադրեցինք և 13-12 տարեկան հասակում գիտեի սրա մասին։ Անընդհատ ինձ համար հարց է եղել, ինչ են բոլորը մեծ մենք փոքր տարածությունով։ Եվ այսօր էլ, եթե այսքանը ունենանք, ապա մենք պետք է ունենանք 12-ից 20 միլիոն մարդ, որպեսզի Հայաստանը զարգանա։ Այսօր Լևոն Սերժ Նիկոլ և այլն այդ տականքները թողել են 1.8 միլիոն մարդ, մեծ մասն էլ ինչի համար է կենտրոնացված Երևանում, որպեսզի այժմ Թուրքիայի այդ սամանը բացեն, թուրքական այդ գյուղատնտեսական ապրանքները ներխուժի Հայաստան և Հայաստանի գյուղացիկ նույնպես փախչեն Ռուսաստան, մնա Երևանը, որը հեշտ հանգիստ կհանձնվի։ Պետությունը
որը կրվի մեջ է, չունի ուժեղ սամաններ, և սամանների բնակիչները ավելի բարվոք չեն ապրում, քան այլ վայրերինը, այդ երկիրը պետք է մահանա, այդ երկիրը մահանում է։ Լևոնը դա լավ գիտենալով և մյուսները այդ նույնը կատարում են։ Եվ այսօր ցուցադրում եմ մի տականքի, որի հարստությունները այստեղ տեղադրված է, ուղարկել են տղաները, դուք կարդացեք, ինքներդ տեսեք, եւ այս մարդում, որը Գարեգին Նժդեից հետո, այն մարդն է, Մոնթեն, որը ամեն մի նախադասություն ասելուց, այդ ամեն մի նախադասությունը հայրենասիրական հայի պատվի մեկ նշույլ է, որը պետք է ամեն հայ հասկանա։ Եվ այսօր սա անկան էլ հսկողության տակ չէ, ինչի լրտեսները կարողացան գնդակահարել մեր հային, որը մեծ մտքերի տեր և հերոս հայր։ Եվ այսօր այսպիսի տականքը պետք է ապրի և շնչի և իրեն լավ զգա, որ այսքան ունի, և որ Հայաստանի 90%-ը սովամահության մեջ է, եթե չլինեն խոպանչիները և արտասահմանից ուղարկվող փողերը։ Հայաստանը միակ երկիրն է աշխարհում, որ այս 30 տարիների ընթացքում բնակչությունը սնվում է միայն խոպանչիներով և դրսից ուղարկված փողերով։ Ներսի փողերով ցանկացած հայ մեկ շաբաթից ավել չի դիմանա, եթե նույնիսկ 10 հոգեանոց ընտանի գլինի, 10-ն էլ աշխատեն։ Ահա թե ուր են հասցրել ձեզ, ուր են հասցրել, և ահա այս մարդու սպանելուց հետո, և որ 12-13 հոգի ոտքի կանգնած փորձում էին ոչնչացնել այդ տականքներին, հայերիդ մոտ 200 հոգի նորից դեմ կանգնեցին, հնարավոր չէ, այսպես չէ, և այսօր արդեն 60-75 տարեկան այդ տխմարներդ համոզված եք այս ամենի մեջ, որ հենց Մոնթեի սպանության ժամանակ պետք է վերացվեր Լևոն Տեր-Պետրոսյանական այդ Սերժ, Ռոբերտ, այդ լրիվ բանդան և գլխատվեին բոլորը։ Եվ խնդրեմ, նայեք սա, 10 օր ձեզ ժամանակ, որդ կարող եք ոչնչացնել այս տականքին ընտանյոք հանդերց, որը ամեն մի հայիդ երեխայի հացն է խլել, և այդ հացը խլելուց բացի այդ երեխան չի կարողացել քնել գիշերը սովի և ցրտի պայմաններում։ Արդեն 3 ամիս է, ես տղաներին խնդրել էի մեկ ֆիլմ, և վերջապես այդ ֆիլմը ուղարկեցին, YouTube-ում կա այդ ֆիլմը, երբ որ թուխսը իր ձագերի հետ շրջում է, արծիվը թրչում է նրա վրա, որ իրեն և ձագերին ոչնչացնի, և այստեղ հավը կռվում է արծիվի ուժով, արծիվը հավի նման մտել անկյուն միայն պաշտպանվում է, շփոթված չգիտի ինչ անի։ Ինչի համար եմ սա ասում, իրենց տվյալներով 5000 զոհ, իմ տվյալներով 10000 զոհ գերի խոշտանգված և այլն, 15000 վիրավոր, ուրեմն այդքան 25000 հայ մայր ծնող չուներ, որպեսի պաշտպաներ իր զավակներին, որպեսի գնար Նիկոլի կոկորդը կրծեր կամ Սերժի կամ մյուսների, ասեր իմ տղան ինչի պետք է առանց պաշտպանական բաճկոնի, կամ այս ուր ես ուղարկում, ինչպես ես ուղարկում, և որ պահեսները լիքը զենք ու պաշտպանական այլ սարքավորումները, նրանք տկլոր տկլիկ բահերով գնում են, ինչը պաշտպանեն։ Սրա մասին է խոսքը, որ եթե դուք ձեր երեխային չեք պաշտպանում, ինչի պետք է պաշտպանեք հայրենիքը, և որ մարդ Արարածը իրենի ծնվածին միայն խոսքեր է տալիս, և Աստված պաշտպանի, և ինքը միայն շվշվացնելով պետք է ապրի կամ
գնա գերեզմանին ընկնի լաս լինի, ում է պետք այդ ձեր լացերը, ում է պետք այդքան ծաղիկ դնելը կամ այդքան քարեր կառուցելը տղաների վրա, եւ որ տղաները պետք է լինեին եւ այդ տղաներին պետք է տեսնեին այդ տղաները, որ իր ծնողն է կանգնած իր թիկունքին, իր հարազատն է կանգնած, որից հետո իր հարևանն է կանգնած, իր փողոցի մյուս ապրողներն են կանգնած, իր քաղաքը, իր պետությունն է կանգնած. Սա է, որը չեք անում, հետո ամեն տեղ գրում են, Աստված պահապան հայ զինվորին, Աստված այնքան պահապան եղավ, որ 301 թվականից մինչև վերջին արցախյան պարտությունը ամեն ինչ կորցրեցիք, նորից ցույցները դրել եք այն նրա վրա, որը չկա, դուք ողորմել եք դրանով, այդ Աստված բառը կամ պահապան գրելով, դուք ավելի ձեր ողորմությունը, ձեր ստորությունը, ձեր սրիկայությունն եք ապացուցում, և դուք ծնող չեք կարող լինել։ Թեգուս այդ տղաներից մեկի հայրը մայրը կարող է լավ ծնող լինել, եթե ռումբերը իր վրա կախած, նույնիսկ այն ոստիկաններին կառավարության շենքի մոտ տրաքեցներ, այդ ոստիկանները հետը սատկեին։ Հայը ասալայից հետո և դրանից հետո այս տղաները, որոնք մատերի վրա հաշված են, նրանք իրոք հերոսներ են, իսկ մնացածը դրանք տականկություններ եք, ճշմարիտ խոսքը ճակատներիդ եմ ասում։ Ուկրաինայում այսօր ինչ կատարվում է, նորից կրկնություն չլինի, սրանք միայն զենք են տվել, և սա էլ սամանի այս կոմն է, Զելինսկին ինչ պետք է կատարի, թեկուս Պուտինը, որոնք երկուսն էլ հանդիսանում են անգլիական լրտեսներ, նրանք պետք է այնքան հրարեն այս ամենը, որպեսի տներ, շենքեր, քանդվեն, գործարաններ ավիրվեն, և մեծ քանակության մարդ մահանա, որպեսի 40 միլիոնանոց Ուկրաինային, որին պետք է Եվրոմիության մեջ մտցնեն և ՆԱՏՕ-ի մեջ, նրա մի մասը նվեր տան Ռուսաստանին, մի մասը վերցնեն և հետն էլ ասեմ, որ ավիրված երկիր է, դուք միայն կարող եք տուրիստական երկիր լինել, ինչպես եվրոպական շատ երկրներին են ասում, և միայն գումարներ են տալիս փողոցներ կառուցեն, որպեսի այդ փողոցները հետագայում իրենք անգլոսաքսոնացիք օգտագործեն մեկ ուրիշի վրա հարձակվելու համար։ Այստեղ ուրիշ բան ոչինչ տեղի չի ունենում Ուկրաինայում։ Միայն սա է այս խաղը, և դրանից մեկ ուրախանա, որ արևմուտքը ուժեղ է, արևելքը թույլ է, կամ Պուտինն է թույլ, կամ նա, բոլորն էլ սրիկա են, բոլորն էլ ծաղրած, ու սրանք նույն ծաղրածուներն են, ինչպես Նիկոլը, միայն Նիկոլը փնթի ծաղրածու է, Սերժ, Լևոն և այլն, սրանք մի քիչ ավելի կատարյալ ծաղրածուներ են։ Դրա համար այս հարցը երեք այսօր և վաղը, որը տվել են ինձ, նորից չկրկնեմ, ես երբեք չեմ սխալվում, և երբեք իմ համոզմունքից դուրս չեմ գալիս, եթե անգլիոսաքսոնացիք ցանկանային, որը և նույնպես Ամերիկան է, դրա մի մասը, Կանադան, Ավստրալիան, դրանք մի միություն են, դրանք անգլիոսաքսոնացիք են, որոնք աշխարհի և գլոբալիստներն են և նրա տերերն են, ապա Արցախի մի սանտիմետր ոչ Պուտինը կա իրեն թույլ տար մտներ, ոչ Էրդողանը, ոչ էլ Ալիևը, կամ այդտեղ նշում եք ուկրաինական սպիտակ ֆոսֆոր և այլ արգելված զենքեր, նրանք երբեք չէին օգտագործի։ Եթե Բայդենը հայերի կողմն է, մատ թափ տալով Ադրբեջանի բանտերից նույնիսկ 10 տարի առաջ այնտեղ կալանված հայերը, բոլորին բաց կթողներ և Ալիևը անձամ կբերեր Երևան հանձնելու, որ կատարել է այդ հրահանգը։
Այնպես որ այստեղ իմ կասկածները մեծ են, որ անգլոսաքսերին պետք է Հայաստանը, եթե նրանց պետք լիներ Հայաստանը, ապա 1000 հոգեանոց ամերիկյան դեսպանատունը Հայաստանում չէր լինի, 7 բիոլոգիական լաբորատորիաները, որտեղ հայերի վրա է կատարվում այդ ամենը, քանի որ մեծ մասը թմրած, աննասունացած իրավիճակում են, հենց այդ լաբորատորիաներից է նրանց տրվում այդ ամենը, որ հայը կորցնի իրեն, առաջինը փորձարկում են հայերի վրա, Պուտինի այդ հարցակումը Արցախի վրա եւ այլն, դրանք ոչ մեկը պատահական չեն եւ որ արձագանք չգտա, նույնպես պատահական չեն։ Եվ այն, որ հայերը իրենք պետք է դիմեին, քանի որ Նիկոլը պուտինական է, եթե Պուտինը նույնիսկ անգլիական լրտես չլինի եւ անգլոսաքսոններին, գլոբալիստներին պետ լինի, որպիսի Ռուսաստանը 10 մասի բաժանվի, ապա նրանք մի քանի ամսվա մեջ Ռուսաստանը կբաժանեն մասերի, այդտեղ իրենք խնդիր չունեն, բոլորը իրենց ստրուկներն են եւ ենթարկվում են միայն իրենց, եւ Պուտինի այն սխալ քայլը, որ իբր Պուտինը գնաց չինացիների հետ բարեշելու, որ չինացիները իր թիկունքին կանգնեն, դա միայն մարդկանց եւ Կրեմլի եւ ռուսերի խաբելու համար է, դա չի արվում նրա համար, որպեսի տերերը տեսնեն, քանի որ բոլորն էլ լավ գիտեն, նույնպես ձեզ հուշում եմ այս ամենը, որ լավ հասկանաք, նրանք իրար հետ ոչինչ անել չեն կարող, եթե կենտրոնից չունեն միասին աշխատելու հրահանգ։ Եվ այսօր մտածել, որ Ամերիկան պետք է մեզ փրկի կամ Ռուսաստանը մեր փրկիչն է եւ այլն, չկա այդպիսի բան, եթե նրանք թույլ են տվել, որ թուրքը ասի Էրդողանը, որ սրի վրա մնացած վերջին լաշերն են, որոնց պետք է ոչնչացնենք եւ աշխարհը լուռ է, այսինքն հենց այդ գլոբալիստներն են, անգլիական թագավորական այդ խունտան է այդ իրավունքը տվել, դրա համար նրանք խոսում են։ Եվ եթե լսում եք քաղաքագետներ եւ այլն, սա այսպես է ասում, նա այնպես է ասում, դրանք բոլորը խաղեր են։ Ընդհանրապես ես դիտարկում եմ այս ամենը եւ ընդհանրապես ամբողջ կյանքը շատ սխեմատիկ, շատ պարզացնելով։ Ես գույներ չեմ տալիս ոչ մի բանի, միայն սխեման եմ ցույց տալիս, թե ինչպես է աշխատում։ Ինչպես նշեցի մի ֆիլմում, օրինակի համար մեքենան, որը գնում է, դա ինքը իրենից ներկայացնում է արագ կոշիկ, այդտեղ գլխավոր մասերը եւ երկրորդական օժանդակ մասերը, դուք օժանդակ, ձեզ օժանդակները այնքան են սրսկում, օժանդակների վրա հիմնված եք եւ իրականում չեք հասկանում, թե Ուկրաինայում ինչ են կատարելու։ Ուկրաինայի այս մասում գտնվում է Ուկրաինայի հիմնական լավագույն գործարանները, եւ Ուկրաինան թեկուզ այսօր Թուրքիայի հետ դրանց բայրակթարների մատորները, շարժիչներն է արտադրում, նա Ռուսաստանին նաև այլ շատ հարցերով օգնում է, տեխնիկական եւ գիտատեխնիկական նույնպես, պատոնին չմոռանան գիտնական, բայց այստեղ նրանց պետք է, որպեսի եւ Ռուսաստանը եւ Ուկրաինան ոչնչանան, նրանց պետք չէ, որ Ուկրաինան լինի ուժեղ, Ռուսաստանին ոչնչացնեն, նրանց պետք է երկուսին էլ ոչնչացնեն, դրա համար զենքերը տրամադրեցին եւ այսօր Զելենսկին այդ ապուշը հասկացել է, որ ցանկանում են Ուկրաինայի տարածությունը դարձնել անապատ, եւ տերերի հրահանգը չի կարող կատարել եւ Պուտինը չի կարող կատարել, եւ ինչպես նշում են, դեռ ոչ մի զոհ չկա, այսինքն նրանք էլ իրենց խաղն են փորձում խաղալ, մինչև ավելի խիստ հրահանգ ստանան։ Հետագան ցույց կտա, որ կտեսնեք, որ Ուկրաինային դարձրեցին անապատ, ինչպես Հայաստանը։
Այստեղ հարց է եղել, հենց YouTube-ում են գրել, կարծեմ բևերի նշանի տակ էր դա դրված, բևերի նշանի տակ էր դրված, կարծեմ բևերցիներն են դա ուարկել, երբեք սկսելու գործել։ Բևերի նման բաց գործելը դա մեզ համար ավելի վտանգավոր է, քան բևերի համար, քանի որ բևերը կարելի ասել ավելի նուրբ է խոսում, ավելի նուրբ է վարվում։ Բայց մենք ընդհանրապես միշտ էլ գործում ենք, և 3 օր առաջ ես արդեն ունեի տվյալներ, որ 68 երկրներում մենք ունենք մեր հայերը, և այդ երկրի բնակիչներ պատրաստված մարդիկ, եթե Հայաստանը կործանվի կամ թեկուս այս պայմաններում կամ փոքրացնեն ավելի Զանգեզուրը տան և փորձեն այդ ընտանիքները փախչել այդ երկրները, ապա այնտեղ անմիջապես և նրանց ունեցվածքը և իրենց կվերացնեն։ Հիմա կասեք կփախչեն Ռուսաստան իրենց պապայի մոտ, 17 ռուսական մեծ քաղաքներում նույնպես տեղադրված են այդ մարդիկ, Թուրքիայում նույնպես, Ղարսում, Ստամբուլում և Անկարայում նույնպես կան, Բաքվում, Կիրովաբաթում նույնպես կան, այնպես էլ Իսրայելում նույնպես կան նման մարդիկ, այնպես որ ոչ մի երկիր նրանք չեն կարող փախչել, և սա արդեն պետք է դաս լինի, և այդ խմբերը կազմողները հիանալի անձնավորություններ են, և այդ խմբերի կատարածը պետք է մի քիչ ավելի ընդարձակվի, և այսօր նպատակը որն է դրանց, և ինչպես կարող են նրանք գործել շատ արագ ձևով, քանի որ նրանք տվյալ երկրի օրինակի համար վերցնենք Եվրոպայում Բուլղարիան, Բուլղարիայի այն ծառայությունները, որոնք կարող են ասել, որ օտարերկրացի այսինչը կամ այսօր այսքան մարդ եկավ, մեր հայերը տեսնելով դրանց լուսանկարները կամ տվյալները հասկանան, որ նրանք են, որտեղ են բնակություն հաստատել, ինչ են անում, անմիջապես նրանք արդեն հարվածի տակ են, այնպես որ սրանով ինչ եմ ուզում ասած լինել, բևերը պետք է կատարի իր գործը, բայց բևերը այդ տնետուն ընկնելը դա նույնպես սխալ է, ասեմ ինչի համար է սխալ, տնետուն ընկնելով բևերի ծրագիրը, բևերի ասածը ներկայացնելով, այդ մարդիկ ոչ նայելու են, ոչ մի բան չեն անելու, թեկուս զուլալ, հալալ հայեր են, և ցանկանում են, որպեսզի իրենք էլ ազատվել այս լծից, այդ մարդկանց գնալուց հետո պետք է դնեն մի դարակ կամ անմիջապես վարեն, որ մյուսները չգան տեսնեն դա։ Այսինքն ինչպես նշեցի, սա պետք է արվին, այնպես, որ բևերը պետք է բացի մի հզոր էջ, և այդ էջում, նույնիսկ ես, այդ էջում կգրանցվեմ բևերի կողմնակից, և մեր անձնավորությունները նույնպես կերաշխավորեն միլիոնավոր հայերի, որպեսզի նրանք գրանցվեն այդտեղ, և դա բավական է, տարբերություն չկա, թե ինձ ձևով եմ ես պաշտպանում այդ մարդուն։ Նույնիսկ եղել են Եվրոպայում եվրոպական դատեր, և որ փաստաբանը չի գնացել, այլ փաստաբանը միայն հեռուստացույցով, այդ Skype կամ այլ կապով է կապնվել և իր պահանջները դրել, դա նշանակություն չունի, այսօրվա պայմաններում դա ավելի գերադասել է, քան տնետուն գնալը։ Եվս այստեղ մեկ հարց Ղուշյանի հաղորդումը լսելով, այդ մարդու աննազգանունը չեմ հիշում, նրան մեկ պատասխան, և ընդհանրապես այս մասին փորձել եմ խոսել նույնպես։ Ինչն է այստեղ հարցը, քաղաքագետների միության նախագահը խոսում է, որ պետք է Հայաստանում կազմված լինի 2 պալատ, վերին պալատ ամեն մի երկրի հայերի կողմից 1 մարդ, և ներքին պալատ, այդ արդեն տնտեսական, մնտեսական հարցերի համար, դա լավ բան է, բայց այստեղ արդեն մոտենանք իրական 3 այսօր և վաղը, ինչի համար մենք պարտվեցինք Արցախյան պատերազմում,
Արցախյան պատերազմում հայ զորքը չի պարտվել։ Արցախյան պատերազմում պարտվել է Հայաստանի Հանրապետության կոնստիտուցիան և Հայաստանի Հանրապետության օրենքները, սահմանադրությունը և օրենքներն են պարտվել Արցախյան պատերազմում։ Ինչի համար։ Եթե Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը լիներ այնպիսին, որ նշանակություն չունի ով է Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի 18-ը լրանալուց հետո պետք է գնա ծառայելու հայոց բանակում, այդ դեպքում սահմանադրությունը խախտողները անմիջապես կպատժվեին։ Եվ այստեղ ինչ եմ ցանկանում ասել։ Եթե օրինակի համար Նիկոլ Փաշինյանը վարչապետն է այսօր, և Նիկոլ Փաշինյանի որդին Աշոտիկը, որը վերադարձել է բանակից, բայց նա պատերազմի ժամանակ նորից չի գնացել բանակ, ապա Նիկոլ Փաշինյանը ըստ սահմանադրության արդեն գլխավոր հրամանատար չպետք է լինի։ Հասկանալի, անմիջապես նա զրկվում է գլխավոր հրամանատար լինելուց և վարչապետ լինելուց։ Եթե այս ամենը մենք պահպանեինք, ապա Նիկոլը մտածելով Աշոտիկի մասին, Սերժիկ Նարիմանովը Փեսա Միշեկի և Գոնսալեսի մասին, ալբանացին մտածելով իր երկու անվորակների մասին, ապա նրանք անմիջապես զորքը այնքան կհարստացնեին և սամանները այնքան կամրացնեին, որովհետև իրենց տղաներն էլ են գնալու այդտեղ։ Սա մի մաս։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության նախագահ, այստեղ այս մարդը նույնպես նշեց, վարչապետ սահմանադրական դատարանի այդ կազմը, Հայաստանի Հանրապետության ԱԱՑ և այլ ուժային կառույցների ղեկավարներ պետք է ընտրվի այնպես, ինչպես ազգային ժողովն է ընտրում։ Ցանկացած մարդ այդպես այդտեղ պետք է կատարի իր ընտրությունը, այդ մարդուն ցանկանում են թե ոչ։ Եվ այդ կառույցները պետք է մեկը մյուսին հսկող կառույցներ լինեն։ Չպետք է լինի գերակայություն սրա կողմից, նրա կողմը։ Եթե այդ ամենը լիներ, ԱԱՑ-ն իրոք կկատարեր իր գործը, եթե Հայաստանի Հանրապետության նախագահը տեսներ, որ ԱԱՑ-ն է ինքը դավաճան ռուսական ԿԳԲ-ի մասնիկ է, նա կբողոքեր, ԱԱՑ-ն կփակվեր, կձերբակալվեին։ Եվ այդպես շարունակ, պետք է լինի այդպիսի մեխանիզմ։ Իսկ քանի որ բոլորը կենտրոնացվում է մեկ լրտեսի ձեռքում, ապա Հայաստանի իրավիճակը այդպես էլ պետք է լինի։ Դրա համար նոր սահմանադրություն գրելուց պետք է գրվի ցանկացած պաշտոնյայի երեխա։ Նախ պետք է բժիշկները, ռազմական բժիշկները տան երթում և նրանք լինեն անկախ։ Այդ անալիզները կատարելուց և այլն նրանք պետք է լինեն անկախ և պետք է տան։ Օրինակ Փեսա Միշիկը երկու ոտքն էլ ձախ է, թե նա կարող էր կռվել բանակում և այլն։ Եվ այդ բոլորը նույնիսկ հիմա, որոնք չեն գնացել, նորից պետք է ուղարկվի բանակ և առաջին գից։ Այդ դեպքում Հայաստանի Հանրապետությունից գողացած 4 տրիլիոնից 1 տրիլիոնը կտրամադրվեր բանակին, և ձեր տղաները, որը այստեղ նշում եմ, ոչ թե դուք կգնայիք գերեզմանակարերի վրա լացելու կամ աստված պահապան նրա հոգուն, որը չկա այդպիսի բան, այլ այս հավի նման կռիվ կտայիք, գոնե հավի նման կռիվ կտայիք այդ ամենի համար։
Եվ դրա համար Բևերի հարցի պատասխանին մենք գործում ենք, մենք անընդհատ ենք գործում, մենք Հայաստանում տեսնում ենք, որ կա միայն երկու ելք։ Բևերի այդ քայլերը, որ տնետուն ընկնել է, ես դա չեմ խրախուսում, ընդհանրապես դեմ եմ դրան, նման բանին կամ այդ միտինգներին, դա պետք է կատարվի, ինչպես ասել եմ, խոշոր սայթի միջոցով։ Երկրորդը, ես կոմ էի միայն Սասնա ծառեր զինված հարձակմանը, բայց ոչ թե Սասնա ծառերի այդպիսի հարձակմանը, որը չունեցավ այնքան մարդ, միայն Սարի թաղեցիները, այլ պետք է ոչնչացվի ցանկացած լրտես։ Նրանք ընդամենը ընտանիքներով 120 000 հոգի են, գլխավոր լրտեսները 4 հոգի, երկրորդական լրտեսները 18 հոգի, երրորդական լրտեսները 644 հոգի։ Այդ սկսեք 644 հոգուց, ցանկացածին, Դոդի Գագոյին ոչնչացրեք, բռնեք, տարեք մի մուտ անկյուն, այնքան ծեծեք, որ ասի ճշմարտությունը, Լֆիկին բռնեք, Մկնիկին բռնեք, Աշոտյանին բռնեք, այդ Նիկոլի Խմբի անդամներից, որոնք ավելի հսկված չեն, բռնեք, տարեք և կիմանաք ճշմարտությունը, և ճշմարտությունը անմիջապես թողարկեք, որպեսզի իրենք էլ հասկանան, որ իրենք ով են, և ամենակարևորը, որպեսզի ալբանացու նման բոլորը հաղորդումներ տան, ինչպես Նարիմանովը տվեց, ալբանացի, Նիկոլը տա, Քորը տա և մյուսները, տան հաղորդում, ցանկացածին պետք է ստիպվի, Դոդիկին, Լֆիկին, մյուսներին, որպեսի նրանք տան այսպիսի հաղորդում, և դուք կտեսնեք, որ բոլորը սրիկաներ, բոլորը լրտեսներ են։ Դրա համար լրտեսներից պաշտպանվելու համար միակ ձևը սահմանադրությունը, սահմանադրությունը պետք է լինի այնքան խիստ և չպետք է ունենա անցքեր, որպեսի դրանք կարողանան այդ անցքերը օգտագործել իրենց նպատակների համար։ Եվ կառույցները պետք է լինեն մեկը մեկին հսկող, ոչ թե բոլորը ենթարկված մի ոչլոտ բոշի ամուսին էլ չի, թե ինչ է այդ կիսախելագար տականքին։ Եվ իրոք սահմանադրությունը մաթեմատիկական ճշտությամբ, եվ որ կլինի արդեն նորմալ հայկական կառավարություն, այդ ժամանակ մենք նույնպես դա կհրատարակենք, և այն հարցին, որը կտայիք, ինչի չենք այժմ հրատարակում, որպիսի լրտեսները դրա հակաթույնը չօգտագործեն։ Ընդհանրապես իմ խոսքերը շատ կծկտուր են և քիչ, նրա համար, որ լրտեսները հակառակ քայլեր չանեն։ Հանձինս Կորլևոնի, ալբանացու, Նարիմանովի և այդ փնթի անվորակ ոչլոտի։ Նույնիսկ հայազգը պետք է ամաչեր, որ նման ոչլոտ անվորակին, որի համար ես ամոթից չգիտեմ ինչ անեմ, և որ հանկարծ մտածում եմ, որ իմ ծանոթ մարդիկ եվրոպացի կարող է դիտեն դրամ ինչ-որ մի հաղորդում իմ երկիրը ճանաչելու համար։ Անհարմար է, որ ունենք նման մարդ։ Եվ վերջին հարցը, Ռուսաստանից ազատվել թե ոչ, ընդհանրապես ոչ Ադրբեջանից է պետք ազատվել, ոչ Թուրքիայից, ոչ Ռուսաստանից, ոչ ԱՄՆ-ից, բայց Անգլիան մեզ հետ կապ չունի, և ոչ էլ Ֆրանսիայից, բոլորի հետ էլ պետք է մենք ունենանք տալիք և առնելիք, և բոլորի հետ էլ ունենք տալիք առնելիք, նույնիսկ Անգլիան, որը խուսափում է և իրեն վեր է դասում հայերից, նրա հետ մենք ունենք տալիք առնելիք, և այսօր բացեմ փակագծերը, միայն Կիլիկիայի հարստությունը
երկու անգլիական բարձված նավեր տանելուց հետո խոստացել էին ինչ-որ հայկական տարածություններ թողնել հայերիս և հատկապես Կիլիկիան։ Դրանից հետո ֆրանսիացիք ոչ թե չկատարեցին իրենց առաքելությունը, այլ նրանք նույնպես պահանջեցին, գոնե նրա 1/4 տվեք մեզ, այլևս ոչինչ չկար տալու։ Եվ դրա համար անգլիացիք սուսուփուս են մինչ օրս, և նույնիսկ մի երկու հայ թագավորական ընտանիքին գրել են նամակ պահանջելով, քանի որ չեք կատարել ձեր միսիան, հետ տվեք, արդեն 10 տարուց ավելի է լուրը անգլիական թագավորական ընտանիքը։ Եթե ուզում եք հարցերին ավելի նորմալ ծանոթանալ, նորմալ մտածեք, որ հարցի իրական մասը դուք տաք։ Եվ այսօր Հայաստանում, եթե մենք մտածենք, թե գուս աշխարհում, որ կան լրատվամիջոցներ և կան ժուրնալիստներ, չկան ընդհանրապես, դրանք բոլորը նույնպես ծաղրացուներ են, ժուրնալիստը պետք է իր հարցը որ տալիս է որևէ մեկին, լինի շատ սեղմ, շատ կոնկրետ և շատ արագ ձևով տա այդ հարցը։ Դուք տեսել եք պատասխանողը ավելի կարճ է պատասխանում, քան նրանց երկար բարակ տված հարցերը, քանի որ նրանք ժուրնալիստներ չեն։ Եվ Հայաստանում մեկ փորձի այսօր գտնել ժուրնալիստներին, դրանք ձիրակերներ են, ինչպես նաև ամբողջ կառավարությունը և ամբողջ ուժային կառույցները, և ամեն ինչ սկսած, երբ որ Հայաստան ես մտնում, Հայաստանի այն, ինչ եք ասում, սամանի սամանապահներից, տամոժնյաներից, մինչև վերջացրած Նիկոլը, դրանք բոլորը տականքներ, դրանք բոլորը ծախվասներ, և միայն փողին տրվող անասուններին։ Եթե Հայաստանի գոնը 20% ունենա այս հավի խիզախությունը, գոնը 10% հասկանա Նժդե և Մոնթեին, ապա մենք այսօր կունենայինք հզոր Հայաստան։ Այսքանը, և մտածեք, որ մենք վաղոց ենք սկսել մեր պայքարը հենց 94 թվականից։ Նույն ձևով, ինչ որ Բևեռն է սկսել, արդյունքներ չտվեց։ Դրա համար Բևեռին խորհուրդ միայն սայթերով հզոր էջ ստեղծել և այդտեղ թող հայերը թողնեն իրենց ցանկությունը, կոմ են ձեզ, թե կոմ են լրտեսությանը։ Այսքանը։